մեծ պահքի կեսը անցել ենք եւ մենք ելից գրքում կարդում ենք մի շատ հետաքրքիր հատված, որտեղ Աստված խոսում է հրեա ժողովրդին եւ ասում է ես պիտի ազատեմ քեզ Եգիպտոսից, քո կալանքներից պիտի ազատեմ քեզ։ Եվ այդ խոստումի համար ասում է, որ դու պետք է ազատվես բոլոր այն ծանրություններից, բեռերից, որ դու կրել ես, անարդարությունից եւ պիտի վերադառնաս ինձ մոտ։ Մենք էլ մեծ պահքի այս շրջանին շատերս միգուցե հոգնել ենք պահքից, դժվար է ամեն օր ճիշտ ուտեստեղեն է գտնել, հասցնել եկեղեցի գնալ, աղոթել, չմոռանալ Սուրբ Գիրք կարդալ, բայց նաեւ ֆիզիկապես եւ հոգեպես շատ հաճախ հոգնած ենք լինում տարվա այս շրջանի։ Հոգնած ենք լինում տարբեր կալանքներից եւ մեր փարավոնները եւ Եգիպտոսները մեր ուղեղների, մեր հոգու, մեր սրտի մեջ կալանավորում են մեզ տարբեր բեռերով։ Բարկություն, անարդարություն, ինչ որ բաներ ենք ցանկանում, որոնք գիտենք, որ անիրականանալի են, ինչ որ բաների հետևից ենք ընկնում, որոնք ոչ մի արժեք չունեն, փորձում ենք համեմատվել ուրիշ մարդկանց հետ, փորձում ենք նմանվել ուրիշներին եւ մեծ պահքը իրականում մեզ առիթ է տալիս, որ մենք քննենք մենք մեզ 10 պատվիրանների եւ լեռան քարոզի հիման վրա։ Փորձենք հասկանալ որտեղ ենք գտնվում մենք հոգեպես, ինչ անելիքներ ունենք մեր կյանքում, փորձենք հասկանալ եւ փորձենք քայլ առ քայլ գնալ առաջ, կանգնել Աստծո առջև, հասկանալով եւ լսելով նրա խոսքը, որ ասում է ես տեսնում եմ, ոչ թե ինչ որ մի պահի, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ժամանակ, այլ միշտ Աստված տեսնում է բոլոր այն դժվարությունները, որոնց միջոցով մենք անցնում ենք։ Աստված տեսնում է բոլոր այն անարդարությունները, որոնց հանդիպում ենք, Աստված տեսնում է բոլոր այն ներքին մեր ջանքերը, որոնք ներդնում ենք, որպեսզի մի քայլ ավելի մոտենանք իրեն։ Եվ ուրեմն մեծ պահքի այս շրջանը ժամանակն է անդրադառնալու, որ Աստված անպայման չի անտեսի մեր այդ ջանքերը։ Ժամանակն է հասկանալու, որ Քրիստոս գալիս է աշխարհ, որպեսզի մեզ այս մեր դժվարին իրավիճակից, մեր հոգսերից, մեր վախերից, ցավերից ազատի եւ տանի դեպի փրկություն, մաքրի մեզ։ Բայց այդ քայլերը պետք է անենք մենք ամեն օր աղոթքի պահեցողության, որը հոգեվոր եւ ֆիզիկական դաստիարակչություն է իրականում, այսինքն դա միայն այսպես կոչված դիետա չէ, այլ հոգեվոր աշխատանք է եւ առանց աղոթքի, առանց Սուրբ Գրքի, առանց բարի գործերի այդ ամբողջը անիմաստ է դառնում գոնե հոգեվոր զարգացման համար։ Եվ ուրեմն այս ճանապարհին, երբ որ մենք պահքի մեծ մասը անցել ենք, կեսը անցել ենք արդեն, առջևում երկրորդ կեսն է եւ ավագ շաբաթն է, մենք պետք է չհուսահատվենք, այլ վստահ իմանանք, որ Աստված տեսնում է, որ Աստված գալիս է մեզ օգնության, որ Աստված ամեն անգամ տարբեր ձևերով մեզ օգնության է հասնում եւ վստահ լինենք, որ կազատի կօգնի մեզ ազատվել այն կալանքներից, որոնք շատ հաճախ մենք ինքներս մեր վրա, մեր հոգու վրա ենք դնում եւ չենք կարող ազատվել դրանցից։ Բարկություն, զայրույթ, չար մտքեր, դրանցից պետք է ազատվել, որպեսզի հոգու մեջ, մեր մտքերի մեջ, մեր սրտում տեղ բացվի Աստվածային լույսի համար։ Տեղ բացվի, որպեսզի այդ լույսը կրակի պես վառի բոլոր չարիքները, չար մտքերը, բոլոր հուսահատությունները, բոլոր ցավերը, խռովությունները եւ ջերմացնի մեզ ներքուստ։ Եվ երբ որ մենք ներքուստ ջերմ եւ լուսավոր լինենք, անպայման այդ ջերմության, այդ լույսի շողերը կտարածվեն նաեւ դեպի դուրս եւ Աստծո օրհնությունը կտարածվի աշխարհում նաեւ ձեր միջոցով։ Տերը օրհնի ձեզ, ուժ եւ կարողություն տա այս
մեծ պահքի ընթացքին շարունակելու ձեր պահեցողությունը, ձեր ճանապարհը, ձեր ուխտը դեպի Սուրբ Հարության տոն, դեպի փրկություն, դեպի ազատում բոլոր ցավերից, վերքերից, դժվարություններից։ Աստված օրհնի ձեզ, շարունակեք եւ եթե ուզում եք նաեւ գրեք մեկնաբանությունների մեջ այն մասին, թե ինչպես է ընթանում ձեր պահեցողությունը, ձեր պահքը։